Ոստիկանության հետ կապված հայտարարության մեջ մենք նշել ենք, որ այն պատճառաբանությունները, որոնք բերել են, որ հավաքների ազատության օրենսդիրք խախտում է եւ հասարակական կարգ են պաշտպանում, մենք հստակ նշել ենք, որ մենք գործում ենք մարդու իրավունքների հնարար սկզբունքներով, մեր գործողությունները բռնի չեն, խաղաղ են եւ հստակ իրավական իրավունքի գերակայության շրջաններում ենք գործում, որտեղ ստեղ ընդունվել է հակասահմանադրական օրենք, հակասոցիալական օրենք, սոցիալական արդարությունը վնասող օրենք, սոցիալական իրավունքները, որպես այդ ձևին, որոնք ամրագրված են սահմանադրության մեջ, դրանք մարդու հիմնարար իրավունքների անբաժանելի մասերից մեկն են կազմում, եւ Երևան քաղաքի բնակիչները կենսագործում են իրենց մարդու հիմնարար իրավունքները, եւ որևէ նեղ ենթաօրենսդրական ակտ չի կարող ավելի գերակա լինել, քան թե իրավունքի գերակայության սկզբունքը, եւ ոստիկանության հայտարարությունները ուղղակի միջոց են, որպեսզի փորձեն ճնշում գործադրել գործողությունների վրա։ Բայց մենք վճռական ենք լինելու եւ այդ գիծը տանելու ենք, որ մենք իրավունք շնորհակներում հասնենք դրան, որպեսզի հարցը լուծվի։ Այո, ինչպես որ նշեց Ռուզան ինքնակազմակերպման սկզբունքով, այդ ակցիաները կատարվում են եւ դրանք կարող են վաղը օրինակ այլ տեսակ ակցիաներ կատարել, դա կախված արդեն հանրության ինքնակազմակերպման ռեսուրսից։ Այս ակցիա վերաբերյալ տարբեր կուսակցությունները արդեն հայտարարություններով հանդես են եկել, որտեղ դատապարտել են քաղաքապետի որոշումները, այսինքն ստեղ ես չեմ կարծում, որ քաղաքական ամբողջ դաստը ուղղակի կորել է, ուրիշ բան է, որ իշխանությունների տարբեր կետեր չկան, բայց ստեղ խնդիրը քաղաքապետանի հետ է, եւ եթե Հանրապետության ղեկավար եւ ազգային ժողովի ղեկավար երկրում չեն, դա դեռևս մեզ համար խնդիր չի, որովհետեւ մենք գործ ունենք Երևան քաղաքապետանի հետ։ Հարցի լուծումը սահմանադրության շրջաններում Երևանի քաղաքապետը պետք է լուծի ավականով այդ միասին, եւ ըստեղ իր հետ հարաբերությունը լինելու։ Եվ ըստեղ կարծում ենք նաեւ լավագույն հնարավորություն է ստեղծվել ոչ միայն քաղաքացիական տարբեր խմբերի, նաեւ քաղաքական ուժերի եւ այլ տարբեր շահագրգիռ կողմերի մեջ, որպեսզի մենք կարողանանք պատասխանատվության հարցը դնենք եւ դա հարցնենք մինչեւ ավարտին, որտեւ քաղաքապետանի կողմից արված այս քայլը, երբ որ որոշումը չի հրապարակվել, անօրինական է եւ ինչպես նշեցին մյուս բանախոսները, սա հստակ մի հնարավորություն է ստեղծում, որպեսզի մենք կարողանանք ստեղծել մի պլատֆորմ, որտեղ կլեն տարբեր տեսակի միավորումներ, ուժեր եւ քաղաքական կուսակցություն եւ ամեն ինչ, որոնց միջոցով մենք կարողանանք հասնել, որպեսզի վերջապես պատասխանատվություն ենթարկվեն այն ուժերը, այն կառույցները, այն ինստիտուտները, որոնք հակաօրինական որոշումներ են կայացնում։